տվել։ Բայց ստեղ կարծում եմ, մենք իհարկե նախագիծի մշակումը շուտ ասկսել, մի բան բաց ենք թողել, մեքենայի մեջ մեկ անձից ավել գտնվելու պարագայում դիմակ չկրել։ Հա, բայց իրոք հիմա ամենահրատապ հարցերից մեկն է, պետք է այդ էլ ավելացնել։ Համեցեք, պարոն Արմենյան։ Պարոն վարչապետ, այս նաև որոշմամբ նախագծով կարգավորվում է, թե ինչ տեսակի խախտումները կարող են արձանագրվել, և մասնավորապես մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, և նաև, եթե չեմ սխալվում, արդարադատության նախարարությունը անձնական տվյալների պաշտպանության հետ կապված մի շարք հարցեր են բարձրաձայնվել, և հետևապես որոշ խախտումներ այս տարբերակով, այս տեսակով ուղղակի հնարավորություն չի տրվելու արձանագրել, մասնավորապես այն խախտումները, որոնք որ վերաբերում են ավտոյի ներսում գտնվող ինչ-որ պրոցեսին, ամրագոտու կապմանը, թե կուզնույն դիմակի կրումը, որովհետև այդտեղ անձնական տվյալների հետ կապված որոշակի հարցեր կան, և եթե չեմ սխալվում, պարոն Ղազարյանը ինձ կհավելի, բայց որոշ իրավախախտումներ կան, որոնք որ այս տեսակ, այս ձևով չեն կարող արձանագրվել և այլ ձևով են արձանագրվում, այսինքն դիմակի խախտումը հենց ճանապարհային ոստիկանությունը ինքն է արձանագրում։ Բայց ինչ կլինի, որ մենք հիմա ըստեյության ավտոմեքենայի մեջ մեկից ավելի անձի առկայության պարագայում պատասխանատվությունը ում վրա է, անձի վրա է, թե վարորդի վրա է։ Ինչ, միացրեք պարզ։ Վարորդի։ Վարորդի վրա է։ Բայց հիմա անձնական տվյալների պահպանության ինչ խնդիր կա, անցավ նկարեց, որ մեքենայի մեջ առանց դիմակի, ընդհակառակը, այս դիմակով անձի, այդ էլ առանց դիմակի անձ կա, մեքենայի համարը գրվեց, վարորդին տուգանում են դրա համար։ Մենք հիմա անենց իրավիճակում ենք, կներեք, պետք է այդ բանն էլ ավելացնել, որպեսզի բայց մենք քաղաքացիներին ասում ենք հակահամաճարակային շարժում ենք սկսում, չենք ուզում գործիք տանք քաղաքացիներին, որ իրենք մասնակցեն դրան, ինչու՞ է պրոբլեմը։ Պարոն Վադասյան, ինչու՞ է պրոբլեմը։ Պարոն վարչապետ, եթե անձին տեսա նկարահանում են, լուսանկարում են կոնկրետ ժամին, կոնկրետ վայրում, իրա վերաբերյալ տեղեկություններ են հավաքում, դա անձնական տվյալների միանշանակ մշակում է, ու հենց այդ համաչափությունը հաշվի առնելով, երբ է համաչափ, երբ ոչ, այնպիսի իրավախախտումներն են արձանագրվում, որոնք հնարավորինս քիչ անձնական տվյալների մշակում են ենթադրում, այսինքն անձին մեքենայի մեջ կոնկրետ օրը, կոնկրետ ժամը, կոնկրետ վայրում նմանատիպ անձնական տվյալներ հավաքելը խնդրահարության անձնական դե ավելի լավ, որ դիմակով թողնեն, չեն ճանաչի ով է, ինչ անել նկարեն, ինչ հարաբերությունների մեջ էլ լինեն իրեն։ Դա եւս մեկ խթան է, որպեսզի հակամաճարակային կանոնները պաշտպանեն։ Եթե մարդիկ մեքենայով տեղ են գնում եւ չեն ուզում, որ կողքից իրան ճանաչեն, շատ լավ միջոց է կրել հնարավորինս դեմքը լավ եւ ամուր փակող դիմակներ։ Տենց չի՞։ Ապակինները մքեսնելու կարիք էլ չկա, մանավանդ որ ոստիկանությունը ռեյդեր է անում, որ մուկ ապակիններով մեքենաները բան չլինի։ Ուղղակի տվյալ անձին նույնականացնելու մասով էլ է խնդիր լինելու։ Անցավ, տեսավ առանց դիմակի մարդ կա մեքենայի մեջ, այդ քաղաքացու նկատմամբ սպառնալիք է, ճիշտ է, առանց դիմակի մարդը մյուս մարդու նկատ համար պոտենցիալ սպառնալիք է ստեղծում, որովհետև համաճարակը տարածվում է։ Այն նկարեց, փաստը ֆիքսեց, հետո ասեմ, որ իր դեմքը երևալու է, թե ով է այդ մեքենայի մեջ նստած։ Այսինքն այդ ընթացքից մենք համարում ենք, որ այնպես նկարելու են, որ մարդու դեմքը երևա, 1000 նկարից կարա ենթադրենք 1-2 այդպիսի անհավանական կադր լինի, որ ընթացքից նկարածը երևա, թե մարդը ով է։ Բայց կերևա ինքը 99% դեպքերում կերևա ինքը դիմակով է, թե դիմակով չի։ Դիմակով չի, հետո պետհամարանիշը նկարեց։ Մեքենայի վարորդին չի, պարոն վարչապետ, մեր սահմանած կանոններով, ով կանոնը չի պահպանում, ինքն է պատասխանատվության ենթարկվում, այսինքն դե ուրեմն պետք է փոխել դիմակ չկրելը եւ այլն եւ այլն, այդ բոլորը անհատականացված է պատասխանատվության։ Պետք է փոխել, պետք է պատասխանատվությունը դնել վարորդի վրա, սխալ են կարևոր, բայց դա օրենքի հարց է, թե մենք արտակարգ
իրավական արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքով ունենք կարգավորում, որը ենթադրում է նաև բացի ազատ տեղաշարժի սահմանափակումները, ազատ տեղաշարժի պայմանով սահմանափակումներ, օրինակ կարելի է դուրս գալ, բնականաբար դիմակ կրելով կամ մեքենայի մեջ պետք է անպայման նման պաշտպանիչ միջոցներ տիրել։ Պատասխանատվությունը դնում եք վարորդի վրա եւ դրանով հարցը լուծվում է։ Այսինքն որտեղից է տվյալը, որ մենք կարողանալու ենք նույնականացնել անձին։ Ինչ գիտենք ով է, մեզ չի տակվում ով է, մեզ է տակվում դիմակով է թե առանց դիմակի է։ Ու պետք է փոխել կարգավորումը նենց, որ պատասխանատվություն լինի վարորդի վրա։ Ու էս կետերի մեջ, որը կարելի է նաև բջջային հավելվածով բան անել, արձանագրել, պետք է տալ այդ առանց դիմակի, այսինքն համապատասխան իրավական գնահատականով եւ ձևակերպումով եւ լուծել այդ հարցը։ Համեցեք։ Անպատասխան, այս ցանկի մեջ ամրագոտու բանը պահանջը կա, թե չէ, այսինքն ամրագոտին եւս ներառված չի։ Այստեղ տրամաբանությունը ես կարծում եմ նույնն է, այսինքն նույն ամրագոտին ըստերության էլի կյանքի սպառնալիքի հետ կապ ունի եւ այդ տրամաբանությամբ նաեւ կարծում եմ դա պետք է ներառված։ Ուղղակի ամրագոտին տենց չի ֆիքսվի, ինքը կֆիքսվի բան վարչապետ երկրներ կան որտեղ կարա չերևա ուղղակի, կա վեճի առարկա դառնա։ Ես տեղյակ եմ, որ երկրներ կա, որտեղ դա ֆիքսվում է հենց կամերաներով եւ տուգանքը այդ նույն տրամաբանությամբ գալիս է, առաքվում է եւ կարծում եմ կարելի է դա եւս քննա։ Իհարկե, այստեղ որոշակի խնդիր կա անձնական տվյալների պաշտպանության տեսանկյունից, բայց ես կարծում եմ, որ քաղաքացիների անվտանգությունը առաջնահերթությունը դա կներեք էլի այդ տրամաբանությամբ։ Այդ որ տեսախցիկներ փողոցում կախած են, մարդը տակով անցնում է, այդտեղ անձնական տվյալների մշակման խնդիր չկա։ Այդտեղ անորոշ թվով անձանց նկատմամբ կիրառվում է եւ կոնկրետ անձը չի նույնականացում կամ երբ որ արդեն օրենքով հիմք է լինում, երբ որ այդ կամերաները օրինակ արգրավում են քրեական գործի շրջանակներում, նոր հնարավորություն կա, քանի որ ուղղակիորեն նախատեսված օրենքով եւ իրավաչափ նպատակ է հետապնդում։ Այս դեպքում եւս մենք, պարոն վարչապետ, կարող ենք միանշանակ իրավաչափ նպատակա իրավախախտումների կանխարգելումը, բացահայտումը, դրանց մասով պատասխան, այսինքն իրավաչափ նպատակը ունենք։ Ունենք նաև անձնական տվյալների մշակման հետ կապված խնդիր, այսինքն այստեղ պետք է հարաբերակցությունը նայել, որքան է իրավաչափ նպատակի համար համաչափ կիրառվող միջոցը։ Մենք կարող ենք խնդիրը ուսումնասիրել այդ տեսանկյունից նորից եւ ձեր առաջարկի հիման վրա փորձենք լուծումներ գտնել։ Եթե օրինակ վարորդի պատասխանատվության մասին է խոսքը, հնարավոր է միգուցե լուծում գտնենք, տեսնելով փորձը նաև անձնական տվյալների մշակման ու այդ իրավաչափ նպատակի հարաբերակցությունը։ Շատ լավ եք պայմանավորվենք այդպես։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հետևաբար ստացվում է հիմա մեր կարգավորումներով, եթե մեքենայի մեջ 4 հոգի կա, ենթադրենք առանց դիմակների 4 տարբեր արձանագրություն է կազմվում։ Այդ իմաստով արդյունավետ չի, համ է կարգապահությունը պահելու իմաստով արդյունավետ չի։ Այդ պարոն վարչապետ, այդ տուգանքները իրանք անհատական կոնկրետ ֆիզիկական անձին են վերաբերում, այսինքն ինքը խախտել է հակամաճարակային կանոնները կոնկրետ անձը եւ հետեւապես կոնկրետ հենց այդ անձն է ենթարկվում տուգանքի, ինչպես օրինակ հասարակական բացկան փակ վայրերում դիմակի չկրելու դեպքում նույն սկզբունքն է գործում։ Չէ, հիմա եթե մեքենայի մեջ ուղևորը ամրագոտին չի կապի, ով է պատասխանատվության ենթարկում, վարորդը, ճիշտ է։ Այն նույն դեպքում է, ես խոսում եմ մեքենայի մասին, ես չեմ ասում փողոցում նկարի, ուղարկի, խոսքը երթևեկության, մի րոպե, վերնագիրը ոնց է, տրանսպորտային միջոցի վերաբերյալ, էդ էլ է տրանսպորտային միջոցի վերաբերյալ տեղեկատվությունը։ Այսինքն նախ մենք այդ կանոնը արդյունավետ կպահպանենք, որովհետև բոլոր դեպքերում, երբ որ վարորդը գիտի ինքնա պատասխանատու, ինքը մեքենան ասում է, չեմ քշում, ենթադրենք, իսկ երբ որ ինքը պատասխանատու չի, ինքը կրում է, մյուսը չի կրում, համեցեք։ Վարչապետ, ուղղակի այստեղ խնդիրը
հարային տրանսպորտի տեսանկյունից ունի դառնալու է ռիսկային, որ վարորդը ինքը պիտի այդ ռիսկերը կարողանա կառավարել։ Եթե անձնական մեքենաների պարագայում ինչ-որտեղ հնարավոր է հարային տրանսպորտի մասով, ես դժվարանում եմ ասել, ինչքանով կիրառական կլինի։ Եվ երկրորդ, այդ դեպքում բոլոր գործատուները նաև պիտի այդ պատասխանատվությունը ստանձնեն, որ համաչափ լինի։ Այսինքն, ով որ կազմակերպում է որևէ գործնեություն, փակ բաց տարածքներում, ապա ինքն նաև պիտի այդ սանիտարական կանոնների պատասխանատվության որոշակի մաս վերցնի, որ համընդհանուր մոտեցմամբ ինքը կարգավորվի։ Շնորհակալություն։ Չէ, հետևյալի մասին է խոսքը։ Հիմա օրինակ մենք ինչ ենք ասել, ասել ենք հանրային տրանսպորտը, եթե առանց դիմակի մարդ է բարձանում, ուղղակի պետք է չքշի այդ մեքենան։ Նույն լծակը տեղա։ Այսինքն, եթե ընթացքի մեջ եղավ մարդ, որը սահմանված լինելու, որտեղ կարող է սա միշտ հո սահմանված չի լինելու, պետք է գտնել ձևակերպումը, երբ որ սահմանված արտակարգ դրությունը կամ արտակարգ իրավիճակը սահմանված է, չպահելու դեպքում այդ թվում հասարակական տրանսպորտի վարորդը պատասխանատվություն է կրում, չէ՞, այդ վարորդը, դա պատասխանատու կարգավիճակ է։ Նկատի ունեմ, մենք պետք է այնպես մեխանիզմներ դնենք, որ դա կատարելը, մենք չպետք է կոմֆորտ ստեղծենք չկատարման համար, մենք պետք է կոմֆորտ ստեղծենք կատարման համար, կամ պարտադրանք ստեղծենք կատարման համար։ Ես շատ լավ պայմանավորվեցինք, պարոն Բադրասյան։